Շարունակում ենք աշխատանքը հանրայինի եթերում։ Պատերազմից հետո Ադրբեջանը շարունակում է մշակութային սպանդի ենթարկել իր վերահսկողության տակ անցած հայկական մշակութային արժեքները։ Հաշվի առնելով բռնազավթված տարածքներում մշակութային ցեղասպանության պետական քաղաքականությունը Ադրբեջանի կողմից, ինչպես նաև փաստերի քողարկման, խեղաթյուրման և մշակութային ժառանգության յուրացման հետևողական գործողություններին անհրաժեշտություն առաջացավ Արցախի Հանրապետության բռնազավթված տարածքների մշակութային ժառանգության պաշտպանության պետական խորհուրդ ստեղծելը։ Այդ խորհուրդը հիմնվեց և արդեն գործում է շուրջ 5 ամիս։ Խորհրդի գործունեության, ինչպես նաև օրերս Ստեփանակերտում իրականացրած Շուշիի Գեղարվեստի գործերի կորուսյալ հավաքածուների շնորհանդեսի մասին զրուցելու իմ հրավերն ընդունել է Արցախի Հանրապետության բռնազավթված տարածքների մշակութային ժառանգության պաշտպանության պետական խորհրդի համակարգող Սերգեյ Շահվերդյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն զրուցի իմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար, շատ կարևոր է, որ մենք այս նյութը, այս թեման, որի շուրջը սկսում ենք խոսել, հնարավորինս լայն շրջանակ մարդկանց տեղեկացվի, որովհետև պաշտպանությունը մշակութային ժառանգության դա միայն պետության, հատկապես այս պայմաններում խնդիրը չի, այլ շահագրգռված բոլոր անձանց։ Առաջարկում եմ զրույցը սկսենք օրերը Ստեփանակերտում կայացած Շուշիի Գեղարվեստի գործերի կորուսյալ հավաքածուների շնորհանդեսի մասին զրուցելով, ինչպես անցավ շնորհանդեսը նախ։ Ինչու շնորհանդես, ոչ թե պարզ մամլո ասուլիս, որովհետև մենք հավաքագրեցինք 7 հավաքածուների ամբողջական տվյալները, տվյալներ ասելով պետք է պատկերացնենք հավաքածուի բաղադրիչ մասերի մասին տվյալները ու հրապարակեցինք դա վիզուալիզացիայով այնպիսի տեսքով, որ ընկալելի ու հասանելի լինի ցանկացած մարդուն։ Մենք ունենք բնականաբար մշակված կազմված ցանկեր ամբողջական այդ 7 հավաքածուների ու անհրաժեշտ էր այդ ցանկերը ավելի տեսանելի, ավելի ընկալելի ձևով ներկայացնել, և կատարվեց այդ շնորհանդեսի ընթացքում։ Նաև պետք էր հանրությանը տեղեկացնել, թե ինչ գործեր կատարվել այս 5 ամիսների ընթացքում։ Ասեմ, որ շատ հեշտ դյուրին գործ չի հավաքագրել կորուսյալ հավաքածուների ցանկերը, որովհետև այն ամբողջ ելքային տվյալները, որոնք կային այդ հավաքածուների վերաբերյալ, ևս մնացել են հավաքածուների հետ միասին Շուշիում, և փաստացի շատ աճախ ստիպված էր պետական խորհուրդը իր բոլոր անդամների աջակցությամբ, մասնակցությամբ, նաև փոքր աշխատակազմով վերստեղծել գրեթե զրոյից այդ ցանկերը, ինչ որ կատարվեց։ Մենք նպատակահարմար գտանք նաև այդ հավաքածուները բաց հասանելիության մեջ հրապարակել բոլոր հասանելի միջոցներով, հիմա հղումները հրապարակված է սոցիալական ցանցերում, և ցանկացած անձ կարող է մուտք գործել, ստանալ այդ նյութերը, ուսումնասիրել։ Մենք նաև հույսում էինք, որ շնորհանդեսի ընթացքում կարող է առաջանան նոր հավաքածուների մասին տեղեկություններ, որոնք վրիպել են մեր ուշադրությունից։ Առայժմ այդպիսի հայտեր չենք ստացել, բայց հուսամ, որ շարունակվի։ Նաև շնորհանդեսի ժամանակ մենք ցուցադրեցինք մի քանի դեպքերում կորուսյալ արվեստի գործի լուսանկարի փոխարեն պարզապես շրջանակ, դա նշանակում էր, որ այդ լուսանկարը մենք չունենք այդ առարկայի, և ևս ակնկալում ենք, որ հասարակությունը կաջակցի վերստեղծել նաև դրա վիզուալ պատկերը։ Պարոն Շահվերդյան, հետաքրքիր է, ինչպես ստեղծվեց խորհուրդը և քանի հոգուց է բաղկացած, ու այս 5 ամսվա ընթացքում ինչ գործունեություն եք արդեն հասցրել ծավալել։ Ինչ գործունեություն ծավալեցինք, հասցրեցինք ծավալել, ամեն հրապարակվել է, իհարկե չհրապարակված մաս կա անավարտ հավաքածուների վերաբերյալ, օրինակ Շուշիում մենք ունենք 13 հավաքածու, հրապարակել ենք միայն 7-ը, որովհետև մյուսների վրա աշխատանքը դեռ շարունակվում է, ես կրկնեմ, որ շատ բծախնդիր ու շատ դժվար աշխատանք է դա։ Ինչ վերաբերում է խորհրդի ստեղծմանը, ապա դրա անհրաժեշտությունը առաջացավ, երբ որ հասանք գիտակցության այդ տխուր փաստի, որ մինչ այդ պետական համակարգը չուներ
պատրաստած տվյալներ, ամբողջական, անհերքելի, ապացուցողական հիմքով ցանկեր կորուսյալ մշակութային արժեքների, բացի պատմամշակութային հուշարձաններից անշարժ, մնացածները այն ցանկերը, որ հրապարակվել են, ու այն տեղեկությունները, որ հրապարակվում էին, շատ այսպես առանց ապացուցողական բազայի էր, և դա բերեց երևի նախագահի հրամանագրի, որով ստեղծեց պետական խորհուրդը, որի մեջ ներգրաված են մասնագետներ, բացառապես բնագավառի մասնագետներ ու պետական կառավարման համակարգի այն գերատեսչությունների ներկայացուցիչների, որոնք անմիջապես կապ ունեն տվյալ խնդրի հետ։ Մեր խորհրդում կան մասնագետներ թե Ստեփանակերտից, թե Երևանից, ինչպես նաև պետական պաշտոնյաներ թե Ստեփանակերտից, թե Երևանից։ Արտաքին գործերի նախարարությունը Հայաստանի ներգրավված է, գործընթացի մեջ մշակույթի նախարարությունը։ Այսօր բավականին արդյունավետ խորհուրդ է ստեղծվել և բավականին արդյունավետ աշխատանք է կատարվում։ Խորհրդի առաջ ծառացած մարտահրավերները վստահ են, որ շատ են ու բազմաբնույթ։ Ինչպես եք դիմակայում այդ ձեր առջև առաջացած խոչընդոտներին։ Հերթով մենք նաև ունենք բացի կորուսյալ թանգարաններից և մշակույթի այլ արժեքներից նաև մի խմբականակ շատ լուրջ խնդիրների, դա որոշների մասին դուք ձեր ներածական խոսքում արդեն ասացիք, դա օրինակի համար պատմության հեղաթյուրումն է հուշարձանների, ու դա վերաբերվում է ոչ միայն բռնազավթված տարածքներին, այլ բուն դեռ Արցախի այն հատվածին, որը բռնազավթված չի, որովհետև Ադրբեջանի քաղաքականությունը այդ ուղղությամբ ընդհանրապես տարբերություն չի տեսնում բռնազավթված և ոչ բռնազավթված տարածքների միջև։ Իրենք ամբողջ հայկական մշակութային ժառանգությունը փորձում են հայտարարել կամ աղվանական, կամ ռուսուղափար, որը շատ մեծ դժվարություններ է ստեղծում դրա դեմ պայքարի միջոցներ գտնելու և արդյունավետ իրականացնելու համար։ Այս սա մի բնագավառն է, որով զբաղվում ենք։ Հաջորդը բազմաթիվ սուտ ոչ իրական տեղեկատվությունը հրապարակում Ադրբեջանի կողմից, իբր թե հայկական տիրապետության ժամանակաշրջանում ադրբեջանական մշակութային արժեքների ոչնչացման մասին։ Օրինակի համար մենք անընդհատ տեսնում ենք, որ Ադրբեջանի լրատվամիջոցները, ինչու՞ չէ նաև նախագահը, հրապարակում են թվեր 67 մզկիթներից 66-ը ավերված է օրինակահայերի կողմից, ինչ-որ ակնհայտ սուտ է, որովհետև նախ 67 մզկիթ չկար Արցախում երբևիցե, երկրորդը արդեն 3 հատ մզկիթ պահպանված ու վերանորոգված մենք թողեցինք Շուշիում, այսինքն 67-ից 66 ոչ մի կերպ չի ստացվում։ Այս ուղղությամբ մեծ աշխատանք պիտի տարվի ու տարվում է։ Մենք ունենք հուշարձանների, անշարժ հուշարձանների հետ աշխատելու մեծ չլուծված խնդիրներ, որոնք փորձում ենք լուծել ու վստահ ենք, որ առաջիկայում կհաջողենք նաև այդ ուղղությամբ։ Մի խոսքով, խնդիրները այնքան մեծ են, այնքան բազմատեսակ ու բազմազան են, որ փաստացի անհնար է միաժամանակ այդ ամենով զբաղվել, չնայած խորհրդի անդամների միջև պարտականությունների բախշում կա արված, չնայած որ աշխատանքային պլան կա մշակված ու աշխատանքների հերթականություն կա ճշտված, մենք նույնիսկ չենք պատկերացնում, որքան մեծ ծավալի աշխատանք պիտի կատարենք։ Այն խոսում եք դրա մասին, որ Ադրբեջանը պարբերաբար խղաթյուրում է այդ ամենը, այն եղելությունը, ինչ որ եղել է, ու մաքրում է արձանագրությունները մեր մշակութային, օրինակ, խաչքարերի հետ, խաչքարերի վրա կամ, չգիտեմ, եկեղեցիների վրա մաքրում է այն բոլոր հայկական արձանագրությունները, իսկ այդ ձևով ստացվում է նրա մոտ աշխարհին համոզել, որ դա հայկական չէ, այս գործընթացը բավական է աշխարհին դա ապացուցելու համար։ Գիտեք, ինչ նախնդիրը, ադրբեջանական կողմը իր քարոզչական թեզերի մեջ որևէ կերպ չի հենվում գիտական թեզերի վրա, օրինակ աղվանացումը հայկական եկեղեցիների ինքնին այնքան աբսուրդ է,
օրինակ 18-րդ դարի, 19-րդ դարի, 20-րդ դարասկզբի եկեղեցիների աղվանական հայտարարելը այնքան անտրամաբանական երևույթ է, որ հնարավոր չի գիտական մակարդակի վրա պայքարել դրա դեմ։ Դա պարզապես հնարված մի հատ թեզ է, որը մտնում է մտայնության մեջ հասարակության, որովհետև այդ թեզը քարոզելու վրա ծախսվում են մեծ գումարներ ընդամենը։ Դա դժվարացնում է դրա դեմ պայքարը, որովհետև գիտական մակարդակով չես կարող պայքարել, այնքան գիտությունից հեռու է այն ամենը, ինչ որ իրենք ասում են, որևէ գիտական հարթակում լուրջ չի կարող ընկալվել այդ թեզերը, ու որպեսզի կարողանաս դրա դեմ կազմակերպել գիտական մակարդակով պայքար, մեզ մնում է միայն քարոզչական մակարդակով այդ պայքարը ընդլայնել, մեր հակազդեցությունը ընդլայնել, որպեսզի կարողանանք ինչ-որ շոշափելի արդյունքի հասնենք։ Անշուշտ գիտական հարթակներ շատ կարևոր են, այդ գիտական հարթակներում գիտական հայկական ուժը միշտ պայքարում է նրա դեմ, բայց այն ինչ որ մենք տեսնում ենք հեռուստատեսությամբ, ռադիոյով, տեսնում ենք սոցիալական ցանցերով, թերթերում, դա գիտություն չի, դա շատ ավելի պարզ քարոզչություն է։ Այո, եթե գիտական հիմքը չկա այս առումով, ապա տեղեկատվական քարոշչությունը ինչքանով կարող է ազդել, որպեսզի արձանագրվի այդ իրողությունը։ Դե հիմա մենք տեսնում ենք, որ բազմաթիվ անգամ կրկնվող սուտը արդեն սկսում է ընկալվել, ու այստեղ կրկնում եմ, ավելի շատ մեր քարոշչության խնդիրներն է, քարոշչական մեքենայի խնդիրները, քան թե գիտական։ Այդ դեպքում ինչ մեթոդաբանություն ենք մենք օգտագործում դրան հակազդելու համար։ Այդ մեթոդաբանությունը երևի մեր երկրի քարոզչության պատասխանատուները պիտի մշակեն, ոչ թե մենք տվյալ պարագայում ընդամենը փորձում ենք համակարգված ձևով հավաքագրել ամբողջական տվյալները կորուսյալ շրջաններում, բռնազավթված տարածքներում կորուսյալ մշակութային արժեքների վերաբերյալ։ Իսկ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության պահպանման առաքելությունը որևէ ձևով չի միջամտում այս սուր հարցին։ Դե ասեմ, որ խորհրդի ստեղծումը նաև ստեղծման դրդապատճառներից մեկը այն էր, որ շատ մի պահ ապրիլին այս տարվա շատ մոտալուտ էր երևում ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելության այցելությունը Արցախ, ու հենց այդ ժամանակ մենք հասկացանք, որ ամբողջական տվյալներ մենք չունենք տրամադրելու այդ առաքելությանը, այդ պատճառներից մեկն էր, ինչու պետական խորհուրդը ստեղծվեց։ Այս քաղաքական վիճակում, աշխարհաքաղաքական զարգացումների մեջ ես չեմ տեսնում ՅՈՒՆԵՍԿՕ-ի ակտիվ գործունեությունը այդ բնագավառում, որի համար ինքը կոչված է։ Չեմ պատկերացնում, որ այս վիճակում ՅՈՒՆԵՍԿՕ-ն որևէ ձևով ցանկանա միջամտնել խնդիրներին։ Իհարկե, շատ խոշոր առումով ՅՈՒՆԵՍԿՕ-ն իր հայտարարություններով փորձում է զսպել Ադրբեջանին, բայց դա շատ քիչ է, շատ քիչ արդյունավետ է։ Մենք ցավոք չունենք ամբողջական տվյալներ, ինչ է կատարվում բռնազավթված տարածքներում մեր հուշարձանների հետ։ Ենթադրել կարելի է որոշակի տեղեկատվական արտահոսքեր են լինում, որոնք հավաքագրում է հենց պետական խորհուրդը այդ տեսակի տեղեկատվությունը։ Ну, տեսնենք։ Պարոն Շահվերդյան, Թշնամու վերահսկողության տակ անցած մեր ողջ մշակութային այդ մեծ ժառանգությունը հավաքագրելու համար ինչ գործիքակազմ եք օգտագործում, եւ հանրությունը ինչպես կարող է օգնել ձեզ։ Նայեք, միշտ պետք է հասկանանք, որ պետական համակարգը միայնակ չի կարող այսքան ծավալուն աշխատանքներ կատարել, որովհետեւ մի շարք խնդիրներ մեր պետական կառավարման սիստեմից լուծումից դուրս են։ Օրինակի համար, եթե Շուշի պատկերասրահում որևէ արվեստի գործի լուսանկար չունի պետական համակարգը, ապա ոնց պիտի ձեռք բերի? Միայն դիմելով հասարակության աջակցության, որովհետև այդ աշխատանքի մոտ մարդիկ կարող են նկարված լինել, այդ գործը պետք կլինի այդ լուսանկարի հետևի ֆոնում եւ այլը։ Սա այն խնդիրն է, որում մենք հանրության աջակցությունը հայցում ենք։ Իհարկե, նաեւ պետք է ընդգծել, որ շատ արդյունավետ չաշխատեց պետական համակարգը մինչ պետական խորհրդի
ստեղծում այդ ուղությամբ, կարծես թե մի ստվերի տակեր մնացել այդ բնագավառը, ու մենք ստացանք այն, ինչ ստացանք, այսինքն շատ թերի տեղեկատվություն ամեն ինչի վերաբերյալ, որ հիմա համալրվում է։ Սա նշանակում է, որ պատկան մարմինները այս առումով մեծ թերացում են թույլ տվել իրենց։ Դե գիտեք, պետական համակարգը առաջին ռումբի հետ միասին Արցախում գրեթե փլուզվել էր, ու այդ փլուզված վիճակում երկար ժամանակ մնացել, այստեղ խոսք չի կարող գնալ միայն պատկան այս բնագավարի համար պատասխանատու մարմնին, դա ամբողջական մի համակարգային խնդիր է առաջացել, և որ պատերազմի ընթացքում և պատերազմից հետո պետական կառավարման համակարգը քի գործունեության արդյունավետությունը շատ արագ հասնում էր դեպի անկում, չեմ ուզում ասել զրո, անկում էր ապրում, ու դրա հետևանքներն են դա, ոչ միայն մշակութային ժառանգության պաշտպանության բնագավառում, այլ որևէ այլ բնագավառներում, նաև դրա ցավոք սրտի հետևանքներից մեկը այն է, որ մենք մեր մշակութային ժառանգության հավաքածուները թե Շուշիում, թե Հադրութում, թե Տողում, թե Տումիում, թե Մեծ Թաղլարում ամբողջությամբ կորսրել ենք, այսինքն պետական ամբողջ համակարգը, որը պետք էր կազմակերպեր այդ ժառանգության տարհանումը, էֆեկտիվ չաշխատեց, ընդհանրապես չաշխատեց. Այն բոլոր մշակումները, որ նախքան պատերազմը արվել էին, պատերազմի ընթացքում ինչպես պետք է վարվել, այդ բոլոր մշակումները մնացել էին դարակներում, ոչ մեկ չօգտվեց, ու արդյունքում ստացանք այն, ինչ որ ստացանք. Այսինքն, եթե նայում ենք հիմա արդեն շնորհանդես ներկայացված հավաքածուները, հատուկենտ առարկաներ փրկվել են հատուկենտ առարկաներ դրանց այդ թանգարանների աշխատակիցների անձնական նախաձեռնությամբ, իսկ պետական համակարգը որպես այդպիսին չկարողացավ հարկ եղած ձևով կազմակերպել այդ տարհանումը։ Իդեպ մինչև հիմա մենք վիճաբանություն է տեղի ունենում, մինչև հիմա, թե ով է մեղավոր դրա մեջ, պատերազմից անմիջապես հետո մի քանի անգամ առիթ ունեցա պնդելու, որ մենք չենք կարող, հասարակությունը չի կարող որոնել մեղավոր, դա իրավապահ մարմինների գործն է, պարտականությունները, և այսօր էլ պնդում է, որ իրավապահ մարմինները պետք է սկսեն համապատասխան գործընթացներ, որպեսզի որոշվի, թե ինչ պայմաններում են մեր մշակութային ժառանգությունը, ինչի ում պատասխանատվության հետևանքով, պատասխանատվության չափը, որ մեկ օղակին որքան է, որ մեկ հավաքածուները մնացել էին Շուշիում և Հադրութում։ Սա զուտ պետական, այսինքն համապատասխան մարմինների հետաքննության հետևանք կարող է լինել, ու ես միշտ խուսափում եմ այդ բանավեճերին մասնակցելու, թե ով ինչքանով է մեղավոր դրա մեջ, մեղավորության չափի որոշելու համար, ու չափը որոշելու համար մենք ունենք համապատասխան պետական կառույցներ, որոնք իրենք պիտի հետաքննություն անցկացնեն։ Եվ մինչև մենք մեղավորներ ենք փնտրում, Ադրբեջանը շարունակում է իր սպանդը, մշակութային սպանդը մեր մշակութային արժեքների նկատմամբ, և վերջին շրջանում, եթե դիտարկենք, օրինակ վերջին կես տարին, ինչ լուրջ միջադեպեր եք առանձնացրել, արձանագրել մեր մշակութային արժեքների խեղաթյուրման հետ կապված, ոչնչացման հետ կապված? Գիտեք, պարբերաբար սոցիալական հարթակներում ադրբեջանցիների կողմից հրապարակում են ինչ-որ նյութեր, որոնք ակնարկում են մշակութային ժառանգության ոչնչացման, վնասման մասին, ուղղակի մենք չունենք հնարավորություն ուղղակի հետևելու, տեղում հետևելու, ու օգտվում ենք սոցիալական ցանցերի մրում հրապարակումների ադրբեջանական կողմի, ինչպես նաև Երևանում գործող Մոնումենտ ոչ կազմակերպությունը, որը գիտական հարթակ է այս հարցերով զբաղվող, պարբերաբար արմանյակնայական լուսանկարներով հայտնաբերում է այս կամ այն մշակութային, պատմամշակութային հուշարձանի վնասման
cam patmamșagrenit hușarzani anmijacan harevanutzamp catarvo așaltang ne livera berel Armenia ca în Lusana Carter. S a sa e vor meng unec merger kitak, uriș vorbe Newter, ciunec, vercin șorgeanum, pe Artaruț Newter, social ca în Sanserit, Sanserum ci e revațel. Bag da cine șan cum vor ait pe si imediate pe terice în un anum, ring somachi în tațcum, ai spes, ta în pes, inci vor catar vume, merg cu șarzamnelihet, raparac vume, somachi harță. Իսկ այդ արձանագրված դեպքերի հետ, այդ տվյալների հետ մենք ինչ ենք անում։ Մենք այդ տվյալները հավաքագրում ենք, մինչև որ հասնի, հասունանա այն, նախ հրապարակում ենք, մենք հիշում եք երևի մշակութային ժառանգության պաշտպանության պետական խորհուրդը մի քանի հատ շատ արժեքավոր տեսահոլովակներ է հրապարակել, մեկը վերաբերվում էր Բերձորի եկեղեցին, մզկիթի վերացելու Ադրբեջանի ցանկություններին, որոնք հրապարակային իրենք արտահայտել են, մյուսը վերաբերվում էր Բերձորի մշակութային ժառանգության տարհանմանը, որտեղ մենք գծել ենք փաստական նյութով անհրաժեշտություն այդ տարհանման, պարբերաբար հրապարակվում են այդ նյութերը, պարզապես պետք է մի քիչ ավելի ընդլայնուի մեր երևի լսարանը։ Եվ վերջում կցանկանայի դիմեք հանրությանը, ինչպես հասարակությունը կարող է օգնել խորհրդին իր գործունեության մեջ։ Մենք արդեն հասարակությանը դիմեցինք Ղազանչեսոտ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու ներսի ինտերիերի լուսանկարներ ձեռք բերելու համար, որովհետև հիմա մենք եկեղեցական գույքն ենք հաշվ առում, որ մնացել է այդտեղ, ու ցավոք սրտի, չնայած մի քիչ տարօրինակ էր ինձ համար, եւս տարօրինակ էր, որ լուսանկարներ Ղազանչեսոցի ներսից չկա, ձեզ էլ հանրային հեռուստատեսությանն էլ դիմում եմ, եթե մենք ունենք նկարահանված ինտերիեր Ղազանչեսոցի, տրամադրեք մեզ, նաև հասարակությանը դիմեցինք, որ լուսանկարներ տրամադրեն, որտեղ մենք այդ ժառանգությունը ոնց ենք անում լուսանկարից արտահանում ենք մեզ հետաքրքրող առարկաները, օրինակի համար սրբապատկերները, ու դա ցանկագրում։ Էսա մեր հասարակության աջակցության հիմնական ձևը էս պարագային այս հարցերում, պարբերաբար դիմում ենք հասարակության տարբեր խնդրանքներով, պետք է նաև որոշակի օրեն հետևել մեր NGO հրապարակումներին։ Իսկ պատերազմից հետո մենք սկսել ենք ավելի գրագետ գործել այն մշակութային ժառանգությունը, ինչ այս պահին գտնվում է մեր վերահսկողության տարածքում։ Մենք լուսանկարում ենք, բոլոր անհրաժեշտ տեղեկատվությունները հավաքագրում ենք։ Այդ հարցի պատասխանը երևի ինձանից չէ, որ պիտի ակնկալեք, դա մշակութային կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության իրավասություններն են, մենք բնականաբար որպես պետական խորհուրդ հորդորել ենք, որ այդ աշխատանքը օր առաջ սկսվի և ավարտվի, որպեսզի ծայրահեղ վիճակներում չհայտնվենք որևէ ժամանակ ևս, կարծում եմ ինչ-որ բաներ պիտի արվի։ Ես փորձեմ ներկայացնել հանրությանը, թե ինչպես են մշակվում, ստեղծվում կորուսյալ հավաքածուների ցանկերը։ Մենք միշտ էլ ունեինք, օրինակի համար այս կամ այն ցարթանգարանում պահպանվող նմուշների ցանկերը, այդ ցանկերը կան, բայց սրանք պարզապես ցանկեր են, որոնք հիմնավորված չեն վիզուալ, այսինքն ապացուցողական բազով, սա պարզ ցանկ է։ Հիմա մենք փորձում ենք այդ ցանկում գտնվող յուրաքանչյուր առարկայի համար, առարկայի դիմաց բնութագրություն ստեղծել, որը եղել է, բայց մնացել է թանգարաններում, բռնազավթված տարածքներում, ու գտնել լուսանկար։ Այ սա է դժվարացնում ամբողջ գործընթացը, որովհետև մենք չենք կարող հանդես գալ պարզ հայտարարություններով, որ Հադրութի թանգարանում մնացել է 4500 առարկա, մինչև այդ առարկաները չի հիմնավորվեն, չփաստագրվեն վիզուալ ձևով, շոշափելի ձևով, մեր աշխատանքը չենք կարող ավարտված համարել։ Դա նաև դա է խնդիրը, որ Շուշիի 13 հավաքածուներից ընդամենը 7-ն ենք դեռ հրապարակել, որովհետև մնացածների հետ աշխատանք շատ մեծ ժառանգություններ է դիմագրավում։ Մենք չունենք, նայեք, դրամի թանգարանն է, չէ՞, մենք ունենք բազմաթիվ լուսանկարներ դրամի թանգարանից, բայց դրամը, քանի որ ինքը շատ փոքր է,
Առանձին. Հա, հիմա ընդհանուր լուսանկարից անհնար է հանել իրեն, որ Երևան ինչ է դա։ Մենք պարտավորված ենք հիմա տարբեր միջոցներով փնտրել, թե որտեղ կարող գտնել հենց այդ ցուցանմուշի լուսանկարը, որը տեղադրված է ցուցափեղկում։ Շատ մեծ խնդիրներ են սրանք, և այստեղ ճիշտ ասած բավականին մեծ աջակցություն են ցույց տալիս թե Հայաստանի մեր գործընկերները և թե հասարակությունը, որոնց դիմում ենք լուսանկարներ ձեռք բերելու համար ու տրամադրվում է մեծ սիրով։ Մի խոսքով դա մեծ խնդիր է, մենք ստեղծում ենք նախ ցանկը այդ լուսանկարներով, հետո յուրաքանչյուր առարկային տրվում է չկրկնվող կոդ, չկրկնվող համար, իդենտիֆիկացիոն ու նույնականացման համար, ու բոլոր մեր ցանկերում, բոլոր մեր աշխատանքներում այդ նույն առարկան միշտ ունի իր համարը, այդ չկրկնվող իդենտիֆիկացիոն համարը։ Այս ցանկերի հիման վրա ստեղծում է վիզուալիզացման ինչ-որ մի բան, օրինակ ստեղծում ենք PowerPoint-ում շնորհանդես, այն ճիշտ այն նյութերը, որոնք ցուցադրվել են շնորհանդեսի ժամանակ, որտեղ այդ առարկաները արդեն ավելի սիրունացված են, մշակված են, աչքի համար ավելի ընկալելի ձևով ներկայացվում են, և դրա հիման վրա ստեղծում ենք տեսագրություններ։ Հիմա դուք կարող եք հեռուստատեսությունում կա, կարող եք ցուցադրել այդ տեսագրությունը, տեսահոլովակ է դառնում, որտեղ հերթով այդ բոլոր մեր հավաքագրված ցուցանմուշները իրենց համարներով ցուցադրվում է։ Սա շատ կարևոր է, որպեսզի մարդկանց մեջ տպավորվի ու իրենք կարողանան հարկ եղած դեպքում աջակցություն ցույց տալ, որովհետև չի իմացվի հիմա հազար ու մի բան ա լինում պատմության կյանքի մեջ, կարող է ինչ-որ մի տեղ այդ առարկան ինչ-որ մեկը տեսնի, չես կարող երաշխավորել, որ դա ամբողջությամբ ոչնչացվել է, ինչպես էլ նաև չես կարող երաշխավորել, որ վաղը այդ մեր մշակութային արժեքների մի ինչ-որ մի մասը չի դուրս, չի հանվել ու վաճարկի Վրաստանի շուկայում կամ որևէ տեղ։ Դրա համար շատ կարևոր է, որ մարդկանց տեսողական հիշողության մեջ դրանք մնան։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Շահվերդյան, մեզ հյուրընկալվելու համար և հետաքրքիր զրույցի համար։ Խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ տաղավարումից հետ էր Արցախի Հանրապետության բռնազավթված տարածքների մշակութային ժառանգության պահպանման պետական խորհրդի համակարգող Սերգեյ Շահվերդյանը։